İki gün önce şora kalsın var oturmadık beraber. Hayastan kalka kam hedefimdun verir. Nort hapestanın dada vor Boris Bakşan ve Arkan kalan alırım. Hayastan sev dada vor neri. Nari Pantaşıyan, Naruş Arşanyan ve Şamlakir Münak kalan kitap. Pan ve Parmazan'ın Moritz kalan alırız. Kalan iki sakudan kitapta kanistere etazatım ve Burpisi'nin amına kalan kitap. Kalan Kurçama Şamlakir Münak kalan kitap. Spesyal İdizler Aktik Burtunay'sın Bacarov. Mamiko Nazlanyan'a Yevus kalan kitap. Բարի ձեզ, շնորհակալություն ընձեռված հնարավորության համար։ Այս ամենը կարելի է երևի թե որակել մեկ նախադասությամբ. Փաշողլու արկածները Հայաստանում։ Ափսոս մեր Հայաստանը։ Հազար ափսոս, որ այս կապիկությունների, այս արկածախնդիր Թուրքամոլ, թրքասեր, թուրքի լամուկ խունտայի համար իրենց բեմականացումը իրագործում են Հայաստանում, որտեղ կարողանում են։ Գիտեք, սրտի ցավ եմ ապրում, սարսափելի ցավ եմ ապրում։ Ես մայր եմ, ես տատիկ եմ, ես մանկավարժ եմ, զոհվել են իմ 5 աշակերտները։ Զովել է իմ հարազատը, հորեղբորս թորը, երկու երեխա, որ երեխաները մնացին բախտիկ մահաճույքին։ Մի խոսքով, այսօր զարմանալի չէ, որ այս գործակալը, ես նրան էլ եմ ասում, երբեք դավաճան չեմ համարել, նա պարզապես մեր թշնամին է։ Այս մեր թշնամին, այս թուրքի լամուկը կարողանում է դեռևս ոչ միայն ապրել Հայաստանում, շնչել Հայաստանի օդը, խմել ջուրը, այլև դեռ մատել է թափահարում մարդկանց վրա։ Ինչ է հայրենասիրությունը, մոդայիկ հասկացություն է։ Ոչ, դա ծնվում է մարդկանց հետ։ Մտնում է կաթի հետ և դուրս կգա միայն հոգու հետ։ Այս փաշողլին, այս ապիկարը, այս գործակալը, ես հազար անգամ ասել եմ, նա ունի հոգեկան շեղումներ, ծրագիրը կազմված է նրա հոգեկան շեղումները հաշվի առնելով։ Մեկ անգամ ասել եմ, նորից եմ ասում հիմա, Դա աստված երբորնականի դատարանի առաջ, տեսեք ինչպես է հոխորտալու, անձրևի տակ ընկած կատվի նման մլավելու, ասելու, ես հոգեկան խանգարում ունեցող մարդ եմ, խելքս չեր հասնում, թող թույլ չտայիք, մի բան էլ հոխորտալու է ամբողջ ազգի վրա, որսի էլ իր կաշին կարողանա փրկել։ Ես ուզում եմ հիմա ժողովրդի ուշադրությունը գրավել այն բոլոր հանգամանքների վրա, որ օրական լցնում են մեր առօրյան։ Գիտեք, ես պատմության մոտիկ կանգնած մարդ եմ և գիտեմ, որ անգլիական պարլամենտի զավեշտների չափ զավեշտ որևէ տեղ չի եղել, որևէ երկրի պարլամենտ։ Անգլիական պարլամենտը սնել է անգլիական հումորի գրականությունը։ Բայց այդ պարլամենտը նաև սնել է ազգին, իսկ մեր այսօրվա պարլամենտ կոչված թյուրիմացությունը, որը իրականացավ միամիտ, մոլորված, չհասկացող նաև, տհաս, կիսագրագետ մարդկանց քվեի շնորհիվ, միայն հումորի գրականությունն է սնում։ Բոլորովին չմտածելով ազգին սնելու մասին։ Այս ժողովուրդ, ինչքան կդիմանաս, ինչքան կդիմանաս այս փաշողլու լոլոներին, մինչև երբ, այսօր եթե դու քոնը չես համարում
Արուս Արուսանյանի նման մեկին, եթե քոնը չես համարում Փարամազյանին, եթե քոնը չես համարում Գառնիկ Իսակոյանին, եթե քոնը չես համարում Մնացականյանին ու Մյուսներին, ուրեմն դու դատապարտված ես։ Հիշիր, մեր պատմության բոլոր դարիվերումներում, բոլոր խութերում մենք միշտ ենք հարվածներ ստացել, բայց այդ հարվածները հնարավոր է եղել հարթեցնել, չեզոքացնել, դեռ ավելին հաղթանակ կերտել նվիրյալ անհատների շնորհիվ։ Այսօր այս նվիրյալ անհատները բանտում են, ինչու դուրս չես գալիս փողոց, այ անամոթ ժողովուրդ։ Գիտեք, ես առաջին իսկ օրվանից ասել եմ, այս Նիկոլ կոչվածը մի հզոր զենք ունի, այդ զենքը իր անամոթությունն է, որովհետև թքում են երեսին, իրեն թվում է անձրև է գալիս, թքում են երեսին, ինքը չի ամաչում, սուտը խոսում է, չի ամաչում, այս հզոր զենքը մինչև երբ կարող են նրան ծառայել, քանի դու տանը հանգիստ նստած ես քո բազկաթոռին, քո բազմոցին, քո վերջապես աթոռին ու սպասում ես, թե վաղ ում են ձերբակալելու։ Ոման ձերբակալությունը շատ շատերին նույնիսկ հրճվանք է պատճառում, գիտեք։ Ես երեկ գնում էի վերաքնիչ դատարան, որպեսի իմանա, թե ինչ որոշվեց Արուս Արուսանյանի մասին։ Ճանապարհին վարորդը, չորրորդ երթուղով վարորդը, ծխում էր, ես մոտ հետ նրան մի անգամ խնդրեցի, ասի, խնդրում եմ չծխել, տեսեք հիմա ես ինչ վիճակում եմ։ Այս մարդը թե չլսես, թե չլսելու տվեց, վերջապես մոտեցա, որ պետք է իջնեմ, ասում եմ, ես ձեզ խնդրեցի, չէ, չծխել, գիտեք ինչ ասաց, ասաց, Նիկոլին կապել եք ջաներս, վարորդը գոռում է ինձ վրա, ուզում եք մի հատ չծխենք, հել, այ քեզ, ինչ ասեմ, սա ինչ բանաձև է, ինձ վրա է ջղայնանում, ասում եմ, մի բան չեք անում Նիկոլից ազատվելու համար, ինձ մեղադրեց պաստորեն այդ մարդը, վարորդի իր աթոռին նստած, իհարկե նա ոչ մեկին չի ճանաչի բնականաբար, բայց ինձ ուրախացրեց այն փաստը, որ եթե այս մարդն էլ է արդեն տեղաշարժ եղել, նշանակում է, փոխվել է հանրապետությունում, ինչ որ բան։ Ես մեր գենի վրա միշտ եղել եմ վստահ, հրյաներին չի հաջողվել մեր գենը փչացնել լիովին, հրյաներին չի հաջողվել այդ մասոններին իրենց համար միակ մրցակից ազգ լինելով ոչնչացնել մեզ, բայց չէ, որ մեր ազգի որակը փոխվում է, այսպես չի կարելի, չի կարելի, այսօր արդեն երբ ինչքան ժամանակ որևէ մեկը լսած կասենք ռադիոյով կամ հեռուստացույցից, մեր անունն է հայկական բանակ երգը, կա, լսել է, ես որ չեմ լսել, երբես տանն եմ հեռուստացույցը միացած է, բոլոր ալիքներով համարյա աշխատում եմ բոլոր լուրերը լսել, բայց ականջներս կարոտ են մնացել հայրենասիրական երգերի, ինչպես հասկանալ, ինչպես այսօր այս ոչ ու փուչ, այս օտար իշխանությունը առանց Ստամբուլյան կոնվենցիան վավերացնել կարողանալու, որտեղ դրա դեմ պայքարեց կամքը, իրականացնում է Ստամբուլյան կոնվենցիան։ Ասեմ օրինակներ, Սողոմոնի երգերը, Արման Նշանյանը նկարեց Սողոմոնի երգերը, վերնագիրը շատ հրապուրիչ էր, ես էլ գնացի նայելու, բայց զայրույթ, զարմանք և ահավոր հիասթափությունը զգացի։
Ֆիլմ, որը հայ ստեղծագործողը, հայ ռեժիսորը սկսի հետևյալ կեր, կար ժամանակ, երբ հայն ու թուրքը իրար հետ կողքի ապրում էին հաշտու խաղաղ։ Այդ երբ է եղել, որ նվաճողն ու նվաճվողը հաշտու խաղաղ են ապրել։ Այս ստախոս ով է քեզ հովանավորել այս ֆիլմը նկարելու, ինձ մոտ արդեն լուրջ կասկածներ կան, որ սրա հովանավորը կլինի այն իշխանությունը, որը հուզանգու զանգեր հովանավորել, որը մեր ֆիլմն էր հովանավորել, այսինքն ժողովուրդ աչքերը բաց, քեզ քիչ-քիչ ոչխարի վիճակի են բերում, հասկանում ես, զրկում են մտածելու ունակությունից, քեզ համար սովորական են դարձնում թուրք բառը։ Լավ թուրքը միայն սատկած թուրքն է, հիշիր, նժդեհը իզուր չի ասել է, թուրքը սարսափելի չի, մեր մի չի թուրքն է սարսափելի, դե եթե մենք ունենանք ասենք մի երկու Անտանիկ Քոչարյան, մի երկու Վահագն Ալեքսանյան, մի երկու չգիտեմ էլ դրանց անունները, Հայկ Սարգսյան, Ալեն Սիմոնյան, հանկարծ չմոռանամ, ինչպես ժողովրդն է ասում, ասում է, բանա, մեծ է շախորում, հանկարծ չթողնենք, այն լրփուհիները, այն Լուսինե, այն Արփի, այն չգիտեմ, Լենա ու ես ինչ, կներեք, բայց ես չեմ կարող առանց արգահատանքի արտահայտել այս կանանց մասին, էլ մեզ թուրքի թշնամի հարկավոր չի, որովհետև նրանք անում են այն, ինչ թուրքին չի հաջողվել անել մեր ազգի գլխին։ Ժողովուրդ, եթե մի քանի օր առաջ Ստամբուլից թե Անկարայից ինչ-որ բաներ էին հնչում, որ այս քաղաքության գործողությունները սկսելուց առաջ նախ պետք է Սողոմոն Թելերյանի արցանը հանել Մարալիկ քաղաքի հրապարակներից մեկից, հասկանում եք, եթե աստված մի արասե դու քնած մնացիր, հերթով հերթով դրոյի գերեզմանն է պղծվելու, նժդեհի չորսը գերեզմաններն են պղծվելու, նժդեհի արցաններն են կործանվելու, Սարդարապատի հուշահամալին է կործանվելու, Ծիծեռնակաբերդի հուշահամալիրն է կործանվելու, էլ որ մեկն ասեմ, որ մեկը, այսինքն այնքան են անպատկառ դարձել մեր ներքին անպատկառների շնորհիվ, ինչպեսին ասենք այս Ռուբեն Ռուբինյանն է, ափսոս անուն ազգանունը, անկեղծ եմ ասում, գեղեցիկ անուն ազգանուն, մի ճիվաղի, ճիճվի վրա է դրված այդ անուն ազգանունը, մարդ, որը կարող է վերթրչել կարամ, կանեմ, կանեմ կտենաս, այ անգրագետ, անգրագետ, այդպես գոռաս Չաուշօղլու դեմ, հա, այդպես վեր ու վար կանես Քլչի դեմ, չես անի, այ անձրևի տակ ընկած կատու, ինչ ասեմ ես ձեզ, ձեզ ինչ մայր է բերել, դուք ինչ կապ եք կերել, հարամ լինի ձեր կերածը ձեզ, ես ուզում եմ եթերից մեկ անգամ էլ դիմել ազգի խելացի մասային, ներողություն եմ խնդրում, ազգի մտածող, խելացի, կշրադատող, վերլուծական միտք ունեցող մասան պարտավոր է իջնել փողոց, ոյ, ներողություն եմ խնդրում, պարտավոր են իջնել փողոց, մենք այսօր ուրիշ միջոց չունենք, ոյ,
Ոյ, իս ալերգիա։ Ոյ։ Մեր ժողովրդի քվեի շնորհիվ հիչ ձայն է ստացած ընդդիմությունը հնարավորություն չունի օրինական ճանապարհով քվեարկության միջոցով, այսինքն օրենքներ անցկացնելու, երկրի իրավիճակը փոխելու, իշխանությունից զրկելու այս թուրքամետ մասային, ուրեմն մեկ միջոց է մնում, դուրս արի փողոց, հերիք է, դիմացը ապրիլի 24-ն է, հիշիր, արդեն անցած տարի չես գնացել, չէ, ծաղիկներ չես խոնարել, որովհետև մեր հուշարձանի փոխարեն մեր ծաղիկներ խոնարելու տեղը դարձել է Եռաբլուրը։ Այս տարի դու պարտավոր ես մեծով, փոքրով, գրկի երեխայով, սայլակի վրա նստածով գնալ ծիծեռնակաբերդ։ Դու պարտավոր ես ցույց տալ, որ դու ազգ ես, որ դու ապրելու իրավունք ունես։ Այսօր խոսում են չորս կողմից, Լուկաշենկոն այսպես ասաց, Լուկաշենկոն այնպես ասաց, էլ լավ արեց, թող մեր երկրի ղեկավարն են իրավունք ունենա, կամ համարձակվի Բելարուսի մասին այդպես արտահայտվել։ Ես իհարկե չեմ խրախուսում Լուկաշենկոին, ինձ ճիշտ հասկացեք, երբևէ որևէ անհատական համակրան չեմ տածել նրա նկատմամբ, բայց մի բանում հավատում եմ, իր երկրի դռները փակել է հոմոսեքսուալիստների, էլ միասեռականների, էլ չգիտեմ ինչ գունավորների ու եսիմինչերի դեմ, ճիշտ է արել, իր ուսումնական, իր կրթական հայեցակարգը չի թույլ տվել, որ գցեն ուրիշներն իրենց ոտքերի տակ, այս դա եմ գնահատում նրա մեջ, իսկ նրա արտահայտությունը բացարձակ չեր վերաբերվում Հայաստան երկրին ու հայ ազգին, դա վերաբերվում էր այն Հայաստանին կամ Հայաստանի այն մասին, որն այսօր կանգնած է այդ թուրքի լամուկի կողքին։ Ու ճիշտ ասած, ում ես պետ դու, վաղ միսօր քո տերեր եք օղակը անցկացնելուն քո վիզը հենց։ Ես կարծում եմ, որ Լուկաշենկոն դժվար թե մոռացած լինի անցյալ տարի 20-ական թվականների սկիզբը, երբ Ալեքսանդր Միասնիկյանը իր երկրի չափ սիրել ու պաշտպանել է բելոռուսական անծայրած իր տափաստաններն ու անտառները, կարծում եմ մոռացած չեն լինի։ Հայը ամեն դեպքում իր երախտագիտությունն ու իր կյանքը երբեք չի խնայել օտարների համար։ Մի ուրիշ հարց է, Լուկաշենկոն մեր բարեկամը չէ, մեր հորեղբորդ տղան չէ, մեր ազգակիցը չէ, մեր հարազատը չէ, ուրեմն չտանք նրան այնպիսի հնարավորություն, որ նա առանց ամաչելու կամ առանց վախենալու ասի նման բաներ։ Մենք դրսում բարեկամ, մոռացեք, չունենք, մենք ունենք շահերի համընկնում և ուրիշ ոչ մի բան, ոչ մի բան։ Ինչու են կարողանում տարբեր պետությունները մտնել մեկ պակտի, պայմանագրի, միավորման և այլն, ռազմակաղակական, քաղաքական, ռազմական մակուր, այն դեպքում, երբ որ համընկնում են շահերը։ Ես որպես պատմությանը մի քիչ մոտ կանգնած մարդ մտածում եմ այսպես, ռուսական կայսրությունը 19-րդ դարում 6 պատերազմ է մղել,
Մեկը Ղրիմի համար, մյուս 5-ը Անդր Կովկասում իր ոտքի տեղի համար։ Ինչ եք կարծում։ Հիմա պետք է ձերքերը լվանալ քաշվի մի կողմ, թե մտիր թուրք, հա՞։ Այսինչ վայն ասում եք կապել ռուսը, մեր հորեղ պորտղան չէ, իվ ռուս զինվորը չի գալու զոնվելու Հայաստանի համար, երբ որ հայը ինքը իր զինվորին զոհում, թուրքի համար, ռուսը գա, չի գալու, կգա այն ժամանակ, երբ որ մենք կանգնած կլինենք մեր հողերի պաշտպանության, մեր երկրի պաշտպանության դիրքերում, այն ժամանակ մեզ կհարգեն, հաստատ կհարգեն ու ձեր կմեկնեն։ Օրինակ ինձ համար շատ ապտակին հավասար բան է, եթե իմ ազգին խղճում են։ Եվ ամբողջովին ծրոցը քինգ նարատուկ ասած եք ուզում եք անպայման խոսել Ռուբեն Հայրապետյանի մասին եւ ապտակ։ Այսօր նորից մոդա է դարձել Ռուբեն Հայրապետյանի մասին խոսելը։ Ոմանք իհարկե ակնածանքով են խոսում, մյուսները արգահատանքով, ապելությամբ կայասին, ոմանց էլ հետ պետք չի։ Ես ուզում եմ իմ հարգանքի թուրքը մատուցել այդ մարդու արածի դիմաց։ Երկու տարի ու կես առաջ մոտավորապես իմ թորը, որը բանակի զորացրվեց հայոց բանակի գերազանցիկի մեդալով, հաջորդ օրը կենցաղային պայմաններում ենթարկվեց դաժան մի վնասվածքի և երկիրը, ինչպես ասում եմ, փուլ էր եկել իմ գլխին։ Ռուբեն Հայրապետյանին ես չեմ ճանաչել, ինքը ինձ չի ճանաչել։ Միայն թե համացանցում կարդալով Վահագեն Չախալյանի հայտարարությունը, որ օգնել է հարկավոր այսպիսի մի երեխայի, առանց մտածելու այդ մարդը փակեց վիրահատության ողջ գումարը։ Շնորհակալ եմ, երախտապարտ եմ քեզ, Ռուբեն Հայրապետյան, թող քեզ նմանները շատ լինեն, բայց թող պետք չգան ձեր գումարները վատ դեպքերի համար։ Դուք գումարներ վաստակեք, բայց ծաղկեցրեք Հայաստանը, մեր սիրելի երկիրը, մեր աննման Հայաստանը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։